Իրականությունը այլ տեղ է։ Իրականությունը այլ տեղ է եւ այդ 3 միլիոնանոց աշխատավարձը եւ այդ հատուցումը, որ մասին հիշատակում եք, դրա մոտավորապես 1.850.000-ն է պարգևավճար եղել յուրաքանչյուրի հաշվարկով։ Հիմա այդ հարցն եկեք այլ կերպ վերաբերվենք։ Արդյոք 360 միլիարդ դրամ, ենթադրենք, այդ ազգային ժողով կոչեցյալ այդ կոպիտ կարելի ասել, այդ բիսեդկայի տաղավարի, այդ տաղավարի այդ ժողովրդին արժե մոտավորապես 1 միլիոն դոլար բաժանել։ Կարծում եմ ոչ։ Մենք չենք ասում, որ փողը բերեք մեզ տվեք։ Մենք ասում ենք, այդ փողը տարեք, բաժանեք այդ իմ հիշատակած 18,000 քաղաքացիներին։ Մենք հաշվել ենք, յուրաքանչյուրին բաժին կընկնի 22,000 դրամ։ Իհարկե, դրանով այդ մարդիկ չեն փրկվի աղքատության ճիրաներից, բայց գոնե քրիստոնեական գթասրտություն կունենան,